Հայաստանում եկեղեցի պետություն առճակատման հարցը Ստրասբուրգ էլ հասավ։ Վեհաժողովի մոնիտորինգի ընթացակարգի առաջընթացը անվանդմամբ բանաձևում ենք կարդում եվրոպացիների մտահոգությունների մասին։ Ցավում են Հայաստանում քաղաքական հակառակորդների չափազանց բևեռացման եւ փոխադարձ պիտակավորման համար։ Վեհաժողովը խորապես մտահոգված է վարչապետի եւ հայ առաքելական եկեղեցու առաջնորդի միջև լարվածությամբ, նաեւ եկեղեցու որոշ հոգեվորականների կողմից իշխանությունը զավթելու դավադրությունների մասին հաղորդագրություններով։ Բանաձևի ընդունման մասին առաջինը հայտնեց ԵԽԽՎ փոխնախագահ ընտրված Ռուբեն Ռուբինյանը, ընդգծելով հատկապես եկեղեցականներին առնչվող տողը։ Արձագանքեցին նաև ընդդիմադիրները խայտառակություն անվանելով բանաձևի Հայաստանին առնչվող հատվածը։ Արդեն որիորդ անգամ է, որ եվրոպական այդ կամ այն կառույցը անհասկանալի լոյալություն է դրսևորում Փաշինյանի հանցագործությունների նկատմամբ, անդրադարձ պիտի լիներ պետության կողմից եկեղեցու դեմ ծավալած խայտառակ արշավին, վարչական եւ իրավական համակարգի ծառայեցմանը այդ հարցակումների համար, քաղբանտարկյալներին, այդ թվում նաև սրբազան հայրերին, arczepiskopos-ներին, եվրոպացի մեր գործընկերները չեն կարող ասել, որ իրենք դրանից տեղյակ չէին, որովհետև տեղյակ էին թե բանավոր, թե գրավոր կերպով։ Իշխանությանը խնայելով հանդերձ Մամիջանյանն ասում է մի կարևոր արձանագրում կա զեկույցում, որը խնամքով փորձում են շրջանցել ՔՊԱ-կանները, բայց չեն կարողացել շրջանցել եվրոպացի падգամավորները։ Փաշինյանեն բոլոր հեքիաթները, որ իրանք եկեղեցու դեմ չեն պայքարում, փորձում են անձնավորել վեհապար հայրապետին եւ այլն, նույնիսկ զեկույցում հստակ բացառվում են։ Զեկույցում հստակ անգլերենով նշված է, որ առկա է առճակատում պետության եւ եկեղեցու միջեւ, այսինքն այն հարձակումը, որը Փաշինյանը անում է հայ առաքելական սուրբ եկեղեցու վրա։ Բանաձևով վեհաժողովը վերահաստատում է, անհրաժեշտ է կանոնակարգեր կիրառել պետական միջոցների չարաշահման եւ քաղաքական կուսակցությունների ֆինանսավորման ոլորտում։ Խորհրդարանի ընտրությունից առաջ կոչ են անում բարելավել քաղաքական մեծամասնության եւ ընդդիմության հարաբերությունները, ապահովելով իրական խնդիրների քաղաքական խոսույթի վրա հիմնված ընտրարշավ զերծ անձնական հարձակումներից։ Պատկերացնում եք ինչ ահագնացող ծավալների է պետական ռեսուրսների չարաշահումը, որ նույնիսկ այս լոյալության, նույնիսկ ոչ մի վատ բան չասելու տրամաբանության մեջ մեր եվրոպացի գործընկերները չեն կարողացել գոնե դա չգրել։ Երրորդ կետը կոչ է արվում պաշտպանել ժողովրդավարական ինստիտուտները քաղաքական ազդեցություններից։ Նորից նույն պատմությունն է։ Պատկերացնում եք ինչքան ահագնացող է այդ ամեն ինչը, ինչքան խայտառակ մասշտաբների է հասել, որ չեն կարողացել դրա մասին գոնե մեկ նախադասություն չգրել։ Մամիջանյանը վստահեցնում է այս խնդիրների մասին բոլոր հնարավոր ձևաչափերով խոսել են եւ շարունակելու են բարձրաձայնել եվրոպացիների առջեւ, անկախ նրանց որդեգրած մոտեցումներից։ Բանաձևի Ադրբեջանին առնչվող հատվածում վեհաժողովը կոչ է անում Ալիևի վարչակազմին անհապաղ ազատ արձակել քաղաքական դրդապատճառներով կալանավորված բոլոր անձանց, այդ թվում հայերին։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։